Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսապատ լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ Ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel 44 օրյա պատերազմ նիրանջնջելի և դառը հետքերը թողեց Մուսայելյանների ընտանիքում։ 2020 թվականի հոկտեմբերի 22-ին Լիաննան վերջին անգամ կարողացավ լսել կռվի դաշտում գտնվող ամուսնու ձայնը։ Այսօր արդեն ամուսնու կորստից հետո հայրենիքը կորցրած Լիաննան սկեսուրի և 4 զավակների հետ ապրում է Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում։ Լիաննայի և նրա սկեսուրի Ռամելայի կորուստների վրեժի մահվան, նրա հետ վերջին զրույցի և ընտանիքի ներկայիս խնդիրների մասին մենք կխոսենք Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վրեժը սրտում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վրեժի կինը հիշում է, որ 2020 թվականի սեպտեմբերի 26-ը վերջին երջանիկ օրն է եղել ամուսնու հետ։ Այսօր նա մեր տաղավարում է, Լիաննա Մուսայելյանին են հրավիրում։ Բարի երեկ, Լիաննա, նախ ուզեմ մեր բոլորի անունից ընդունեք խորին ցավակցական խոսքերը։ Շնորհակալություն։ Ինչու է սեպտեմբերի 26-ը 20 թվականի վերջին երջանիկ օրը, դա վերջին շփման օրն է ձեր եղել, ինչով է հատուկ այդ օրը։ 20 թվի սեպտեմբերի 25-ին պոստից իջնում է ռեժը։ Ու առևտուր արած, ինչպես միշտ էլի, առևտուր արած գալիս է, հանգստանում ենք ու հորքուրիս ամուսինն է զանգահարում, թե բա կգաք մեր գյուղ, իրանք լավ խաղողի բաղեր ունեին, կգաք մեր գյուղ, համ խաղող կքաղենք, համ կտանենք, համ էլ լավ օր կանցկացնենք, ասում ենք լավ կգանք։ Ես ու վրեժը առավոտ գնում ենք, հորքուրիս տղեն գալիս է, մեզ տանում է, գողի գյուղ նշինակ, գնում ենք, շատ լավ օր ենք ունենում, խաղող ենք խաղում, շատ լավ ուրախ, աշխուր, շատ հոյակապ վերջի օրը ալնում, չենք իմանում, որ իտենց ալինելու, գալիս ենք տուն, ու ասմա ավել ավեր տեղել օրեր կանգներ։ Սեպտեմբերի 27-ին առավոտ գնաց ենք եղել առավոտ ժամը 7-ներ, որ պտի հլնեինք, երեխեքին ուղարկեինք դասի, մեր առոյա հոգսերով։ Ցավոք 27-ի ժամը 7-ին պատերազմը սկսվում է, բայց մենք տեղյակ չենք, որ պատերազմն է։ Որ հելնում ենք, վրեժը զանգում է իրանց հրամանատարներին, իրանց տղեկին, փոխարինող տղեկին, թե բա ինչ է կատարվում, թե բա պատերազմը սկսել է։ Ու վրեժի այդ անհանգիստ, այդ ահավոր վիճակները, որ հիշում եմ, այդ նույն օրը ես ապրում եմ։ Ահավոր անհանգիստ վիճակ, տեղը չի գտնում, նույնիսկ վրեժը երկար ժամանակ չի կարում իր հողից կտրվեր, շատ էր սիրում Արցախը, Հայաստան, Արցախ շատ էր սիրում, ինքը առանց իրանց գյուղ էլ չէր կարում մնար։ Անհանգիստ վիճակով էսի անագնում են անագնում, ասմա մի բաժակ սուրջ սարքի տուր ինձ, սարքում եմ, որ տամ բաժակը տալիս եմ, որ բռնի չկա, ձեռները դողում է, ձեռները դողալով բաժակը վերցնում է, սուրճը խմում է, հետո զանգում է եղբայրներին, իրանք էլ են իրարից իջել։ Ինչ էր լսել հեռախոսով, որ… Հեռախոսով… Տպավորություն է, որ տղամարդը, որը առաջնա գծում է եղել միշտ, հա, չպիտի դողա հերթական անգամ պատերազմը,
Սկսվել է արտահայտությունը լսելիս։ Համաձայն եմ, որտեվ ինքը ապրիլյանի քարոյային էլ է մասնակից եղել։ Իր համար դա սովորական կարող է թվալ, բայց որ դու ամեն օր նույն մարդկանց հետ շփվում ես, փոխարինում ես պոստդ, ու դու առաջինը լսում ես, որ առաջի հարված եղել է մարտունի երկրորդի վրա, ու էլ տղեկ չկան, այն տղեկ, որ ամեն իրանց հետ դուք միշտ առնչվել ես, պոստդ փոխարինել ես։ Այսինքն արդեն գիտեր, որ մարտակից ընկերներին կորցրել էր առավոտը ժամը 7-ին։ Այո։ Առավոտը ժամը 7-ին առաջի հարված եղել է մարտունի երկրորդում։ Երկրորդի վրա իրանց փոխարինող տղեկը, իրանց զինագիս տղեկը չկանել։ Հիմա առնվազն հասկանալի է հոգեվիճակը, վրեժի ինչ է եղել առավոտյան 7-ին, ինչու էին ձերքերը դողում։ Այո։ Ու զանգում է եղբայրներին, ուրեք, դեք տանն են։ Ինչպես միշտ իրար հետ են իջել էլի 25-ին, 3-ն էլ իրար հետ իջել են ոստից։ 3-ն է ծառայող։ Այո, 3-ն էլ ծառայող էին։ Ու բա եկեք տեսնենք ինչ ենք անում։ Ու իրանց ասեցին, որ մենք մեքենա չենք ուղարկում, քանի որ վերևից հսկվում է յուրաքանչյուր բանակային մեքենա, որ դուրս է գալի տարածքից, կրակում են, ոչնչացնում են։ Դուք ձեր ուժերով եկեք։ Եղբայրները, ընտանիքները վերցրած գալիս են գյուղ ու հավաքվում են երեք եղբայր ու իրար հետ գնում են, պոստեր նորից։ Ո՞նց է եղել ձեր հրաժեշտը, ինչպես ճանապարհեցիք վրեժի։ Բոլորիս համբյուրեց, հրաման տվեց, բոլորը խելոք եք մնում, համբյուրեց բոլորին, իր երեխաներին, եղբայրների երեխաներին, բոլորին։ Ներքին կոնֆլիկտ ունեիք ձեր ներսում, ինչ որտեղ ուզում էիք համոզել, որ չգնա, թե որպես զինվորականի կին դուք էլ իր նման կազմ պատրաստեիք։ Իմ համոզումը չէր սպասում, որ ես իրան համոզեի, ես ինչքան էլ համոզեի, ինքը գնալու էր։ Այսինքն ինքը կամավոր որոշեց, թե դա արդեն… Չէ, ինքը ծառայող էր։ Հա, ինքը ծառայող էր, այսինքն այդ համար մեկ են երևի տվել… Հա, հենց դա էի ուզում ասել, այսինքն կարող էր չգնալ, որովհետև նոր էր եկել եւ որոշ ժամանակ անց պետք է որ գնար։ Հա, ինքը կարա չգնալ։ Հասկանում։ Բայց լսելով այդ լուրը, լսելով իր ընկերների զոհվելը, լուրը միանգամից կարծես վրեժի ծառավով, հա, անմիջապես կազմակերպեց այդ ընթացքը։ Այո։ Հրամանը տվեց ու գնաց։ Հրաման տվեց ու գնաց։ Միայն ձեզ տվեց հրամանը։ Բոլորին, 3 հարսներին։ Մամային էլ։ Մաման հրամանատարն է։ Ձեր հրամանատարը, որը ողջ է, առողջ եւ հարսին ասում է մեր տան ծիտն է, Տիկին Ռամելան Մուսայելյան, այստեղ եկեք դիմավորենք նրան։ Բարի երեկո, Տիկին Ռամելան, ինձ հիացրել է ձեր հարաբերությունները, որ դուք ներքին կատակներ ունեք հարսիկի հետ, հա, ասում եք ձեր տան ծիտիկն է։ Մեր տան ծիտիկը։ Ես կուզեմ անկեղծ նույնիսկ չգիտեի բարձրաձայնեի դրա մասին, թե չբարձրաձայնեի, դուք Լիանա նեղվում էիք ձեր արտաքին տեսքից, որ դա քննարկման առարկա է լինելու հեռուստադիտողների կամ ներկաների համար, որ նա ամուսին է կորցրել, բայց այս տեսակի, այսինքն խնամված կնոջ արտաքին ունի եւ ասում էր, որ շատերը գուցե արձագանքելու են, որ իրենց վիշտը թողած ինչ տեսք ունեն։ Իրականում Լիանայի մտավախությունները երևի թե հիմքեր ունեին, որովհետեւ շատ հաճախ նույն սոցիալական ցանցերում տեսնում էինք նմանատիպ մեկնաբանություններ ուղված զոհվածների մայրերին եւ կանանց, քանի որ մեր հոգեբանության մեջ նստած է, որ մենք պետք է հավերժ վիշտը ապրենք, իսկ ուժեղ մարդկանց շատ հաճախ սկսում են քննադատել ու գնահատել։ Իրականում այս դեպքում մենք բոլորս հայրենիք ենք կորցրել։ Զգալի հայրենիք, հայկական երկրորդ պետությունը, եւ հիմա մենք անձնական հիգիենայով նույնպես պետք է չզբաղվենք, գուցե նաեւ պետք է չսնվենք, հակառակը մենք պետք է մեր երեխաներին օրինակ ծառայենք եւ այդ պիսով սովորեցնենք պայքարել, եւ նրանք ովքեր քննադատում են, թող գնան եւ նայեն իրենց ճացեմ ինչերին։ Եթե գնահատելու ինքը Տիկին Ռամելայի պատասխանն ամենա գեղեցիկն է այս դեպքում, հա, ձեզ որևէ մեկի կարծիքը չի։ Ակրում ոչ մեկի կարծիքը, վրեջը միշտ սիրելա, որ ընտանիքի անդամները միշտ էլ խնամված են, միշտ։ Բայց
Բայց առավել եւս միշտ պետք է պատվով կրել, որ ոչ մեկ չխղճահարությամբ չնայեն, այլ ապրեք աղջիկս, որովհետեւ ձեր երեխաները ձեզ են նայում։ Եթե դուք խղճահարվեցիք եւ ամփույթ պահեցիք, ձեր երեխաները նույն վիճակում պետք է հայտնվեն։ Ապրեք դուք, որ այդպես եք ձեր ամուսնու հիշատակը եւ ձեր վիշտը կրում։ 4 երեխայի մայրը Բայց երեխաներ իրեն են տեսնում, չէ՞ որ հայրը չկա, որ մայրն էլ ընկճվի, տատիկն էլ ընկճվի, բայց երեխեքը դրսում կկայանան, չեն կարող կայանալ։ Հենց իրենք այս վիճակով իրենց երեխեքի ոգեղեն ուժը մեծացնելու են։ Տիկին Ռամելա, հարգելի հրամանատար, ձեր տան 3 որդիներին ես վերջին օրից եմ խոսում, որը ձեր ծննդյան տարեդարձի օրն է եղել։ Հենց 2 անգամ էլ ծննդյանս տարեդարձն էր, այս անգամ էլ ճանապարհին հակարի եկա մոջը նշել ծննդյանս օրը 28։ Ինչ ասացիք, գիտեիք ինչ որ հատուկ զգացում եղել է, թե դա հերթական անգամ, գիտեիք ճանապարհում եք տղաներին ու կա, չգիտեմ, սնահավատություն, որ վատ տրամադրությամբ չեն ճանապարհում։ Ինչ էր կատարվում ձեր ներսում, ինչ կերպ եք տղեկին ճանապարհ դրել։ Ես ընդհանրապես չէի հավատում, որ պիտի այս քայլին դիմեինք, ասինքն Արցախը թողնեինք, ուղղակի ասացինք հերթական պատերազմը էլի առաջի դեպքը չի, հեսա խաղաղի ես եմ, կմնանք մեր տներում։ Մեկ էլ ասացինք, որ այդ Մարտակերտի Հադրութի մարդկանց արդեն տարահանում են։ Մեր համայնքի ղեկավարը ասաց, դե պատրաստվեցիք հերթով բնակիչներին տարահանում են, էլի պատրաստվեցին, որ վաղ առավոտ պիտի միանգամից չարժվենք, չթողեց, որ գյուղացիները ինքնակամ հեռանան, ասաց, բոլորս միասին, դա գյուղը միասին 27-ին պիտի գյուղից դուրս գանք։ Դուք բոլորի հետ չէիք համարվում, որտեվ դուք մնացել եք, ոնց հասկանում եմ, գյուղում բոլորը գնացել են։ Չէ, 20-ին եմ մնացել գյուղում, հիմա բոլորը միասին, հա։ 20 թվականի մասին եմ հենց խոսում ես։ Հա, 20 թվականին մնացել են գյուղում մի քանի տարեսկին, իմ հարցները ամենավերջում են դուրս եկել, չեն ուզել։ Այնքան եմ ասել, հա, մեծ հարցից հարցնել էր հետը, էլի 3 երեխով։ Այդ 13 երեխաները տունը սաղ մի հասակի երեխաներ էին, ինձ մոտ էին սաղ։ Այդ մի հարսը Գորիսից էր, իր ահերը, որ եկավ, աղջկան բերեց, ասաց, եկեք ձեզ էլ տանեմ, չեկամ ոչ մեկ, ասաց, ինչ եմ, մեր ամուսինները դիրքերում, մենք ոչ միտեղ չեն գնում, մնում ենք ստեղ, ոնց իրանք նընցել մենք։ Մի կերպ համոզեցի, Լյանային ասում են, գոնե Լյանա դու ինես էլի, գոնե դու երեխեքին հավաքի գնա, ձեր ոնց մոտ էլի, ասաց, չէ, բա իրենք եկել են իմ մոտ, ես որ իրենց թողեմ ստե, ես գնամ, ինձ ինչ կասեն, ինքն էլ չեկավ։ Արդեն վերջի օրերներ վրեժը զանգեց, ասեց, մամ, եթե գյուղը տարահանում են, երեխեքին ուղարկի։ Վրեժը որ ասաց, արդեն ծուսուփուս հավաքեցին երեխեք վեշերը, հարսները հավաքեցին վեշերը, այն փոքր հարսը սկսեց լացել, ասեցի, չէ, ես չեմ գալու, դու գնացեք, ես մնավոր երեխեքին ընդունեմ, ճանապարհին մենք տուն էին գալի, փոխվում էին, լողանում էին սենց։ Այսինքն տղաները գալիս էին։ Ահա, 3 օրը մեկ, 4 օրը մեկ, իշնում էին, դեդ առաջնագիր չէին կարողանում, ընդհանրապես սունունդ տանեին։ Վրեժը որ իջավ, իր այդ ուսապարկում մի հատ խնձոր կար, մեկ էլ 4 հատ պիչեին, այդ էր առաջնագծի զինվորի ուտելիքը։ 3 նա սկզբից Հադրութում էին, սկզբից իրանց տարան Հադրութ, հետո վրեժին հետ կանչեցին, որ իրեն այդ հրանոթը, որ պիտի ինքը ընդունի, դրա ազդակազմը չկար, արդեն խփել էին սաղին այդ թրջող անոթաչու սարքը։ Վրեժին հետ կանչեցին, եկավ, փոխվեց, գնաց այդ հրանոթը, երկրորդ գիծ էր հրանոթը, իսկ 2 տղաներս առաջնագծում էին, փոքրը էլի լեյտենանտ էր, վրեժն էլ էր լեյտենանտ, մեծը ավակ սերժանտ էր, ջրվեջեր սովորել։ Հա, ես իմ մեջ ուրախացա մի քիչ, ասացի, դե գոնե վրեժը ունի, երկրորդ գիծ լինի, մի քիչ ապահով լինի։ Բայց հենց վրեժին կորցրեցի։ Հետո մեզ տղաս ասաց, մամ, տենց ես իմանում, երկրորդ գիծը ավելի վատայելի, սաղի տեխնիկաններին է խփում, զինվորի վրա չեն կրակում, այդ տեխնիկաններին է խփում։ Վրեժի լուրը, մահվան լուրը, առաջինը ձեզ է հենց ասել, ճիշտ է։ Ինչպես, տիկին Ռամելա, ով է հաղորդել ձեզ այն։ Իրենք միշտ զանգում էին, ես չէի զանգում, մեկ-մեկ որ զանգում էի, ասում են, մամ, հայ մարդ չի,
ստում եմ, ասում եմ, չեմ զանգել, ձերս կպավ հեռախոսին, զանգել կապ։ Տղեկին էիք ստում։ Հա, տղեկին, հա։ Հենց պատասխանում էին, ձենը լսում էի, վրա զանջատում էի, որ չխանգարեմ էլ իրենց։ Ատենց իրենք զանգում էին հերթով, իրար հետ էին կապում, եմ եկը զանգում է, ասմա ունակ վրեժի ծակից խաբար ունեմ, վրեժը զանգում է, ասմա երեխի կետ խոսաց էլ եմ, սենց էլ է։ Այդ որ երկուսը զանգեցին, վրեժը չեր զանգում։ Եմ մեծ տղես իրախմբով մտել էր այդ ֆիզուլին, հիմա երեխեքին խաբում են, տղ, զինվորներին խաբում են, ասում են, թուրքեր չկա, մտեք, առաջ կացեք։ Երեխեքը մտնում են, տեսնում, սաղ շրջապատում են իրենց։ Այդ բոլորն էլ այդ թուրք չկար, այդ Սիրիայից բանից եկած վարձկաններն էին, ասումա ոնց որ ռոբոտներ, սաղի ձեռին էլ դանակա, մորթում են, հավիճը տերի նման մորթում են երեխեքին անցնում, որտես մատենցա, դե հեռախոսով էին կապնում իրար հետ, ռացիաները չկար, հեռախոսն նրանք սաղ լսում էին, չէ, հեռախոսով զանգում, ասումա վրեժ, մեզ փրկի, մեզ փրկի էլի կրակի, որ հետ կանք։ Վրեժն ասում է, բա հրաման չունեմ, էլի խփելի։ Հա, եսի ջղային անում, ասում է, քո հրամանը ես եմ տալի, ով կա, որ հրաման տասաղ փախել են թիկունքից։ Խփի, մի նայի։ Վրեժը տը սկսում է արդեն խփել։ Հետո իր այդ զինակից ընկերներից եկան է, զինադադարից հետո գալիս էին, այցելում էին գերեզմանին, այնքան էին գովում, ասում է, նենց դիպուկ էր կրակում, վրեժը նենց դիպուկ էր կրակում։ Սաղին փրկեցինք։ Ես պատկերացնում եմ, որ շատ մեծ դժվարությամբ են կարողացել ձեզ այդ լուրը հայտնել, ով է համարձակը եղել, տիկին Ռամելա, որ ձեզ… Մեր ընտանիքի մոտիկ բուժկի ունենք, Մարտունի աշխատում էր հիվանդանոցում, իմ ընկերուհին էր, վրեջի մանկական բժիշկն էր, բուժկուհին էր, դա զանգեցի, որ ել չէր զանգում, զանգեցի Աննա Գոհարը, ասեցի Գոհար, կարողա վրեջ ես լուրին, եթե հիվանդանոցում կամ վիրավոր կամ ինչ, լսել ենք, որ խփել են իրենց այդ հրանոթը, ասած դե մեքենան եկելա, մի 7 հոգի բերեցին, հեսա կգնամ, կտեսնեմ, բայց վիրավոր չկա, մի անգամից տարան մորգելի դիայերձարա, հա, գնաց նայեց, եկավ, ասեց, հինգի ինքնությունը պարզա, երկուսինը չէ, երկուսը չգիտենք, ով փաստաթուղթ չկա մոտը։ Ես էլ գիտեի, որ վրեժը փաստաթղթերը թողել էր տունը, վրաս-վրաս հավաքվեց, գնաց, փաստաթղթերը չտարավ, ասացի վրեժ, բա փաստաթղթերդ պետ չէ, ասես չէ, դրանք պետ չի, դրանք հինն են, ես ա կգնամ, նոր փաստաթղթերս կստանամ, ուսադիրներս կստանամ ու կգնամ դիրքեր։ Հա, խնդրեց, ասացի Գոհար, դե դու գիտես էլի, որ վրեժի այս ձախ մասում սրտի վրա գրած էր մամա մեծ նստարերով տատու էր արած, ասացի գնա գոնե տրանով նայեց, կարող է, որ փաստաթուղթ չկա մոտը, վրեժը սա։ Գնաց նայեց, տեսա, որ իրոք վրեժն ա։ Եկամ, զանգեց, ասես չէ, չկա, վրեժը չկա ստե։ Հա, իմացավ, բայց ձեզ չասաց։ Ինձ խափեցա, որտեղ իրիկն ա դեմ էր արդեն, ինձ խափեց, չասաց։ Մեկ էլ խնդրեց, ասեց, խնդրում եմ, գնա նորից նայ, այտենց վրեժ չի լինի, որ ոչ երեխեքի հետ զանգի խոսի, ոչ ինձ հետ խոսի, այտենց չի լինի։ Հա, ասես դե մութ ա, չեմ կարա, սանիտարներն էլ զբաղված են, ես ասա սանիտարները կգան, կուղարկեմ, կգնան, կտեսնեմ, այտենց այդ գիշեր աթորին նստած քնեցի, աթորին նստած, հեռախոսը ձերս, որ կարողած կզանգի ես իմինչ, տղեկն էլ անթաց զանգում էին, մամա վրեժից խաբար չկա, մամա վրեժից խաբար չկա։ Ինչպես հայտնեցին վրեժի մահվան լուրը, մորը և ընտանիքի անդամներին, մենք դեռ կլսենք ու ոչ միայն դրա մասին, դադարից հետո։ Սեղմեք Ջոյին կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։
Գրասենյակները Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Լեյտենանտ Վրեժ Մուսայելյանի կինը և մայրն այսօր երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում են։ Եթե իհարկե ցանկություն ունեք օգնելու այն մարդկանց, ովքեր հայտնվում են այստեղ, ապա կարող եք այցելել մեր պաշտոնական կայք, ծանոթանալ պատմություններին, դիտել թողարկումը և իհարկե կատարել առցանց նվիրատվություն, վստահ լինելով, որ յուրաքանչյուր լուման ծառայելու է նպատակին, կամ այլ տեսակ օգնություն կարող եք առաջարկել, զանգահարելով մեր խմբագրություն +37 493 49 33 17 հեռախոսահամարով, որը հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում, մենք վերադառնում ենք։ Ի վերջո, ով ձեզ հաջորդ առավոտյան հայտնեց, որ դու մահվան լուրը, տիկին Ռամելա։ Բուժքույրին զանգեց մեր համայնքի ղեկավարին, ասաց, որ սենց-սենցելի Վրեժնա ու մեքենան տեղափոխում է դիակները Ստեփանակերտ, Ստեփանակերտից էլ տանել են Գորիսի մորգը, ասաց, գիտեմ, որ իրենք չեն համաձայնի, որ երեխուն տանեն, գնացեք Ստեփանակերտ, որ չթողեք տանեն։ Գյուղի այդ համայնքի ղեկավարը, իր աղբերը, դեկորս փեսեները, դեկորս տղան, այտենց մի 4-5 ջահել հավաքվեցին, գնացին Ստեփանակերտ, հիվանդանոցում ճանաչեցին ու բերեցին գյուղ։ Ձեզ դեռ չէին հաղորդել, բայց մահվան։ Չէ, արդեն ասել էին, ամուսնուս ասել էին, ամուսինս եկավ տուն ասեց, երեխեքին զանգեցին, ասեցին, որ ի՞նչն են։ Համարյա գյուղի երիտասարդներից ինչ կան, որ կային Սաղիչյան եկան Վրեժի հուղարկավորությանը։ Դուք ասում եք, որ հուղարկավորությունը այնքանով էր անսովոր, որ հողը դղրդում էր բարի ուղիղի իմաստով։ Վախենում էին։ Լյանա, ձեզ ով ինչպես հաղորդեցին ամուսնու կորստի լուրը։ Ես գյուղից զանգեցի, իրան չկարողացա ասեմ, մորը ասեցի, հետո մարը իրանց ասեց, ես էլ հողակավորությունից հետո արդեն տղեքին ստիպեցին, որ ես էլ գյուղից դուրս գամ, դե գիտեմ, որ առողջական խնդիրներ ունեմ, ասացի, մենք չենք կարա քեզ թողենք ստեմ, մենակ դիրքերում ենք, դու էլ գնա, որ մենք հանգիստ ենք։ Ձեր մայրիկի հետ ենք զրուցել, Լիդայի Պետրոսյան, Լյաննա, նա էլ մեզ հետ կիսվեց, թե ինչպես է իր մեջ ուժ գտել դստերը ամուսնու մահվան լուրը հայտնելու։ Դրանից մի օր առաջ խոսեցինք, հետո ինչքան զանգեցի, չի պատասխանում։ Առավոտը շատ քիչ զանգեց, որ Վրեժը չկա։ Զորով Էսյան Օվենյանով լավ չի Էսյանի, որ չացեցինք սկզբից լավ չի, բայց մեկը ինքը ճոկեց, ինչքան է խատեց, ինքը ճոկեց, որովհետև անընդհատ զանգում ենք, չի պատասխանում։ Հետո ես էլ չէ իմանում, ոնց ասեմ Լյանային, նստեցի, խոսում եմ Էսյանի, բայց չեմ կարում, ռիսկ չեմ անում, հետո զորով ասեցի, ինչ անեմ, ասեցի, էլ չկա, ինքը զանգեց գյուղ, գյուղապետի, վերջելի, զանգեց, իմացավ, որ իրոք չկա, մեծ տղա է լացը, մեր ականջը զուր չի գալու, երեխեքի գորգորոց լացը էլի, միահավոր բանա, հա, որ արդեն ասեցինք, մենք ձենով լացեցինք Էսյանի, արդեն երեխեքն էլ ջոկեցին, երեխեքն էլ իմացան, դա չէր լինի, որ ոնց անեմ, որ երեխեն չի մանա, էդի հնարավոր չի։ Իմացանք լրիվ հավաքվեցինք, ինքը ուզեց գնա գյուղը, չթողեցինք, իսկ ուզած չթողեց գա, ասում է ես գնում եմ, հնարավոր էլ չգնան, դղից լրիվին հանել են, անջատ, բայց ոնց որ չէր էլ ուզում հավատա էդի, դե արդեն լրիվ գալիս գնում եմ, մենակ չենք թողում, անընդհատ տունը լիքը մարդ, քույրիկս դեղ եկա մնաց հետը։ Դուք հրաժեշտ էլ չեք տվել ամուսնուն փաստորեն։ Որ այդ ամեն ինչը տեղի էր ունենում ձեր կողքին, որը մեկը չէր համարձակվում, հեռվից էին գալիս, ձեր մեջ ինչ էր կատարվում, վստահ էիք, թե այն ու ամենայնիվ… Վրեժը տենց օր չի եղել, որ ինձ չզանգեր, լուսանում էր առաջինը զանգում էր ինձ,
Խոսում էինք, մտնում էր, որ հարմարում էր, զանգում էր։ Ամսի 22-ին ինքն չզանգեց, ասում էս վրեժիշ չի, որ ինքը չզանգեց ինձ։ Զանգում էր, հարցում էր, ինչ կա, չկա, ոնց է, երեխեքից, ամե խոսում էինք, էլի առօրյա։ Ես էի իրանից հարցնում, ինչ կա, չկա, ոնց է, ինչ եք։ Այդ օր ինքը չզանգեց ամսի 22-ին, առավոտը։ Հետո ես ժամը 10-ին տենց զանգեցի, ասի, ինչ կա։ Բախի չզանգի, ասեց Լյան, հարմար չի, հետո կզանգեմ։ Ու նրանց հետո ինքը դարավ անհասանելի, ինչքան ես զանգեցի ամսի 22-ին, ընդհանրապես կապ չկարացա, հաստատեմ իրա հետ, անհասանելու, ես անհանգիստ վիճակում, էդ իրանից չի, որ ինքը լիներ անհասանելի, եթե ինքը հեռախոսը նստում էր, թե կուզայատ կա չկար, ուրիշ համարով էր զանգում, ասում էր, հարմար չի կամ ինչ-ինչ բանա պատահել էլի, բայց այդ լռությունը շատ-շատ ահավոր տարօրինակ էր, ու… Այսինքն արդեն ինչ-որ բան կանխազգում էիք, Լիաննա ջան։ Չէի ուզում կանխազգայի, չէ, չէի կարող մտածեի նույնիսկ այդ ուղությամբ։ Իսկ գիտեմ, որ շատ ծանր է այդ լուրը լսելու պահը և այդ պահին նաև երեխաներին զերծ պահել այդ ուժեղ հոգեկան տրավմայից, ինչպես դա հաղթահարեցիք, երեխաներին ինչպես դրա մասին ասեցիք և արդյոք երեխաները այն տարիքում էին, որ կարողացան հասկանալ։ Մեր այդ վիճակից, մեր այդ լացուկոցից, մեր այդ ամեն ինչից, մենք ոչինչ չենք ասել երեխաներին, իրանք հասկացել են, մանավանդ մեծս… Այն ինչ-որ տատիկներ ասում, որ ձայն է երեխայի… Լացում էր, ահա որ լացում են երեխաները… Ամեն ահավոր այն է, որ մեր արցախցի բոլոր հայրենակիցները այս ամենի մեջով անցնելով, միևնույն է հայրենիքի վստահությունը, որ իրենք պետք է մեկը հաղթեն ու ապրեն իրենց Արցախում, հետ են գնացել ու այդ բլոկադան էլ հաղթահարելով ու այսօր նորից դարձել են գաղթական ու բախտիկ մաճուկին, իրենց ամբողջ կյանք, իրենց պատմությունը կորցրած, իրենց զավակներին, հայրերին, ու չգիտեմ, մենք երբևէ կարողանալու ենք սա մարսել, ապրել էս ամեն ինչը, չգիտեմ, ես որ ինձ թվում է, որ ես որքան ապրում եմ, սա չեմ կարող մարսել։ Ես փոքրս… Կներեք, փոքրս 4 տարեկան էր ու առհասարակ երեխեքը շատ էին հորը հետ կապված, շատ-շատ, բայց փոքրը, որ փոքրներ, տան փոքրներ, աղջիկներ, ահավոր էր հորը հետ կապված ու հորը լուրը էլի ահավոր ծանր տարավ ու մինչև հիմա էլ չի կարմ համակերպի, նույնիսկ եթե մենք ուզում ենք վրեն ջղայնանայինք, ինչ-որ մի բան ասենք, չենք կարմ, որտև ահավոր լացում էր ու պապային էր ուզում։ Բայց հետո երեխաների հետ հնարավորություն ունեցաք այդ օրվա և առհասարակ այդ մասին խոսելու, որովհետև երեխաները ընկալեցին իրավիճակ այնպես, ինչպես յուրաքանչյուրը ընկալեց, իսկ այն ինչ անորոշ է, իրենք կարող են լրացնել իրենց ենթադրություններով։ Դրա համար շատ կարևոր է, որ թեկուզ հետո այդ թեմային անդրադառնաք և խոսեք իրենց հետ։ Փոքրիս հետ էի, աղջիկաս հետ էի, որ անդադ ասում էի, որ պապան երկնքում է, ինքը մեկ-մեկ գալիս է, գիտես, ես գիտեմ, պապան երկնքում է, ինձ վերևից նայում է, հետո ընթացքում… Պապան աստղա դարել ասում։ Հետո ընթացքում տենց խոսում էինք, ասում ենք, պապան քեզ նայում է, պապան քեզ սիրում է, պապան քեզ հետևում է, ու տենց կամաց-կամաց այդ բանից դուրս եկավ երեխեն, բայց դե մեկ է, երեխու կարոտը, երեխեքի կարոտը միշտ տխուր է, իրանց աչքերը միշտ տխուր են, իրանք… Իրանց հայացքը, որ նայում ես, քեզ կարող թվա, թե երջանիկ են, բայց իրանց աչքերը շատ տխրություն կա, շատ-շատ-շատ, ու այդ տխրությունը ինձ թվում է երբեք էլ չի ազնի։ Արցախում զգում էին իրանց հոր ներկայությունն ուղղակի, իսկ ստեղ արդեն իրանք էդ էլ չեն զգում։ Իրանք համ հոր ներկայությունն են զգում, համ իրանց Արցախի, համ իրանց հող ու ջրի, իրանք ամեն ինչի կարոտն են զգում հիմա։ Բայց արդյոք երեխաները, ովքեր ընթացքում էլ են տեսել և հասկացել են ինչ է պատերազմը և այսօր նաև կորցրել են իրենց հայրենիքը, այստեղ հայրենիքի մյուս մասում իրենց կյանքը ինքնուրույն հասկանալու և արժանի քաղաքացի դաստիարակվելու համար օժանդակությունը չպետք է լինի այլ կողմից, ոչ ընտանիքից, որովհետև ընտանիքը ինքը պետք է ունենա հոգեբանական, հասարակական, նշանակություն չէ ինչ, ինչպիսի օժանդակություն, չէ որ խնդիրը միայն նյութականը լինել չի կարող, դա պետք է լինեն զարգացման հետաքրքիր միջոցառումներ, ծրագրեր երեխաներին վերադարձնելու և եթե նրանք չկարողանան դառնալ
քաղաքացի, ինչին էր պետք այդ ամբողջ պայքարը, չէ՞ որ նրանք մարտնչել եւ իրենց կյանքը զոհել են հանուն մեր այսօրվա, որպես այդ երեխաները ունենան այն, ինչ իրենք չեն ունեցել։ Այս երեխաները եւս մեկ ստրես են ապրել արդեն շրջափակման ժամանակ, որովհետեւ ոնց, չգիտեմ ոնց, բայց հիմա կլսեմ երևի։ Դուք 7 ամիս ձեր երեխաներից հեռու եք եղել, Աննա։ Երեխաները տատիկի հետ շրջափակման մեջ, դուք շրջափակումից դուրս Հայաստանում եք եղել։ Ոնց է այդպես ստացվել։ Ես մինչև շրջափակումը պետք է գայի Հայաստան վիրահատության, որ դեկտեմբերի 12-ին բլոկադան ընկավ, շրջափակումը եղավ, հետաձգեցի, լավ օրվա սպասելով, որ այսօր վաղը շուտով կավարտվի այս ամեն ինչը, ու ես գգամ վիրահատության։ Սակայն գնալով օրերը երկարում էր, իմ մոտ խնդիրները ավելի էին սրվում, ու ես որոշեցի դիմել Ստեփանակերտի հիվանդանոց բժշկին, որպեսզի ես կարողանամ գամ ստեղ վիրահատության։ Ստեփանակերտի, այսինքն անհետաձգելի բժշկական միջոցառումների մասին էր խոսքը։ Այո, քանել հետաձգվեց, ամուսինս ընթացքում մահացավ, էլի հետաձգեցել է Լիանայի գործերը։ Հետո բան արեցինք, ապրիլին ես որ գնացի, այսինքն մինչև գալս, գնացի Ստեփանակերտի առողջապահության նախարարություն, դիմեցի, որ ինձ տեղափոխեն Կարմիր Խաչով, ասեցին, որ չեն կարող տեղափոխել, քանի որ իմ վիրահատությունը մեր մոտ էլ է կատարվում։ Բայց քանի որ ես իմանալով այնտեղ անընդհատ դռներ փակելով իմ խնդրի առաջ կանգնած, որ ինձ ինչ-որ մի օգնություն ցույց տան, ասեցին, քո մոտ ամեն ինչ նորմալ է, խնդիր չկա եւ այլ, բայց ես որ արդեն եկել եմ միջի բլոկադան, էլի իհարկե 20 թվի պատերազմին, որ եկել էի, հետո ընթացքում եկա ստուգման, ասացին, որ խնդիր ունեմ, ասացին, գնա մի երկու դեղ նշանակեք, գնա բուժումներ տարա, դեկտեմբերի վերջ հունվարին կգաս, որ արդեն այդ հարցին լուծում տանք։ Դե որ բլոկադան ընկավ, որոշեցի ռուսներին դիմեմ իմ թղթաբանությամբ։ Ռուսներին դիմեցի, իրանք համաձայնվեցին ինձ տեղափոխեն։ Ապրիլի 5-ին ես ռուսների հետ տեղափոխվեցի Հայաստան, եկա բժշկին, մոտ հետազոտություններ եւ այլ, մայիսի 11-ին թե 12-ին վիրահատեցին։ Գիտեիք, որ էլ հնարավորություն չեք ունենալու, կամ կասկածում եք, որ վերադարձի ճանապարհ չի լինելու։ Ես չէի հավատում, որովհետեւ ես դիմել էի արդեն։ Կարծում եք, որ նույն կերպ կվերադառնաք։ Ես վերադառնում եմ։ Շրջափակված Արցախ։ Հունիսի 14-ին արդեն ինձ 10-ին բանին զանգել էին, 11-ին, բա դու կարաս վերադառնաս, ասի շատ լավ։ Ասից ամսի 14-ին կարա գա Գորիս, որ ամսի 15-ին, հունիսի 15-ին գնանք Արցախ, ասեցի իհարկե։ Ամսի 14-ին, հունիսի 14-ին ես արդեն պատրաստված, առևտուր արած, մրգեղով, ամեն ինչով, որովհետեւ մեր մոտ ոչինչ չկար։ Եկ մեծ պայուսակներով բանով առևտուրս արած, որ պիտի գնամ երեխեքիս մոտ։ Ամսի 14-ին այդ դրոշի բահերը եղավ, որ թուրքերը գալիս են, դրոշ են ցանկանում դնել եւ այլ, նույնիսկ ճամփեքը փակվում է։ Նույնիսկ ես մնում եմ դեղ։ Հետո ես պիտի նույնիսկ սեպտեմբերին պիտի գայի նույնիսկ Հայաստան, նույնիսկ հետազոտությունների։ Ասի դե որ պիտի նույնիսկ սեպտեմբերին գամ, միանգամից մնամ սեպտեմբերին, հետազոտություններս անեմ, հետո կվերադառնամ։ Ես արդեն անալիզներս տվել էի սեպտեմբերի 15-ներ, 14-ներ, կոնկրետ չեմ հիշում որ օրներ։ Անալիզներս տվել էի, սпасել էի, որ մի երկու շաբաթից անալիզներս պատասխանները պիտի ասեն, որ արդեն պատասխանները վերցնեմ, գամ Արցախ։ Ասում եմ, շաբաթ ուրբաթի շուտ եկավ, սեպտեմբերի 19-ին պատերազմը սկսեց կրկին։ Ես չհասցրեցի գնամ, իրանք եկան։ Պաստորեն, դուք Արցախում ունեցել եք գանգատներ, գնացել եք բժշկի, ձեզ ասել են ոչինչ չկա առանց որևէ բիոպսիա անելու։ Այո։ Արցախում անում են բիոպսիա, իհարկե։ Անում են։ Անում են։ Ոչ էլ նկատել։ Ինձ հերթական ուզի ուղարկեցին այդ այս անալիզները, ասի որ ուլտրաձայնային հետազոտության պարգանդի վզիկը ոչինչ չէր երևալու։ Ասացի խնդիր չկա, հետո ես որ եկա։ Իհարկե, ուլտրաձայնային հետազոտության պարգան խնդիր եղել արգանդի վզիկի հետ կապված,
անպայման պետք է արվեր բիոպսիա, որպիսի հաստատվեր ինչ հետագա բուժման ենթակա է։ Շատ վաղ ժամանակ է հայտնաբերվել նախա շրջանում, քաղցկեղի, հա, և կատարվել է վզիկի կոնիզացիա, այսինքն հեռացվել է առողջ հյուսվածքի սահմաններում պարանոցը, որից հետո նորից կատարվել է հետազոտություն եւս բիոպսիա եւ հաստատվել է նախնական ախտորոշումը, որ դա այսպես ձևավորված քաղցկեղ չի դեռ։ Հա, դա շատ լավ։ Հիմա ինչ վիճակում է ձեր առողջական վիճակը, Լանա։ Անալիզներ, հերթական անալիզները տվել եմ, դեռ հլը պատասխանները չեմ վերցրել։ Հիմա մենք ունենք վզիկի վրա մի փոքրիկ օջախ, որը հսկողության ենթակա է։ Առայժմ հաստատել, թե դա նոր օջախ է կամ հիվանդության շարունակությունն է, ասել չեն կարող բժիշկները։ Ինչպես 2023 թվականին ընտանիքը տեղափոխվեց այստեղ, որտեղ հաստատվեց, ինչ պայմաններում են հիմա ապրում նրանք, մենք դեռ կլսենք դադարից հետո։ Սեղմեք Ջոյին կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, Բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel Վրեժը սրտում, բարի ուղիղ և փոխաբերական իմաստով վրեժի հարազատներն այսօր մեր տաղավարում են, պատմում են, հիշում, արտասվում ու խոսում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հիշեցնում են, որ այստեղ հայտնված ընտանիքներին դուք հնարավորություն ունեք օգնելու, այցելելով մեր պաշտոնական կայք, որտեղ կարող եք կատարել առցանց նվիրատվություն, կիսաբաց լուսամուտներ.com կամ այլ տեսակ օգնություններ առաջարկելու դեպքում կարող եք օգտագործել նաև հեռախոսահամարը +374 934 93 17 մեր հեռախոսահամարն է, որը հասանելի է նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Ինչպիսին էր երեխաների վիճակը, ուզում եմ հասկանալ այդ 7 ամիսների ընթացքում, տատիկի կողքին, բայց ամեն դեպքում մայրիկից հեռու։ Երեխաները ճիշտ է, կարոտ քաշել են մոր համար, բայց իրանք այնքան շատ են ինձ հետ կապված, շատ են կապված։ Դե հետո, որ դպրոցը արդեն ավարտեցի, մինչև ես դասերը բանը սովորեցնում եմ, որ արդեն դպրոցը ավարտեցին, ամառային արձակուրդների մեր գյուղում ընդհանրապես չնայած բլոկադա, շատ հետաքրքիր էր, գործերը, աշխատանքները շատ էր, ինձ օգնում էին տանը, անասուն էինք պահում, հավեր, հնդուշկա, մեղուններ ունեինք, հորթեր, բան, տենց երեխեք։ Զբաղված եք պահել երեխաներին։ Անթաց զբաղված են, ինձ հետ պետ էին բերում, գյուղի դիմացա անտարկա, ձերով պետ էին բերում։ Դե չնայած ձի ունեինք, բայց երեխեքը չէին կարել, այդ ձին բարձ են, ձերով պետ էին բերում, դե քանի որ գյուղում գազ չկար, մենք պետ ենք էլի օգտագործում։ Տիկի Ռամելա, իսկ ճանապարհը ինչպիսին եղավ ձեր հետ։ Ճանապարհը շատ ահավոր էր, մեր մեքենան, Լիանայի մեքենան Ստեփանակերտում կանգնած էր, ինքը որ եկել էր, Ստեփանակերտ թողել էր մորկուրի տանդեմը, մենք գյուղից ուրիշի ավտոյով ենք եկել, մի ավտոյի մեջ 7 հոգի, ես 4 երեխեքի հետ հետևի մասում փոքր Մերսեդես ավտո է եղել, բենը շոֆերը տեքրսա վարել, իրակինն էլ դեմը։ Այդտեղ եկել հասել ենք Ստեփանակերտ, այդտեղ բարեկամներից իր հորքուրի տղին, այմ քրոշ տղինը սարքել են Լիանայի մեքենան, Ստեփանակերտում այդ բակը ծակել էին, բենզինը հանել, այդտեղ կանգնած էր մեքենան։ Հա, այդ տասարները մեքենա սարքեցին, այդ հորքուրի տղին մեզ արդեն բերավ հասցրեց այդտեղ Հրազդան։ Երեխաների հոգեվիճակը ինչպիսին է եղել ճանապարհին։ Դե շատ վատ։ Ուտելիք չկար համարյա, ինչ որ վերցրել էինք, ենք անշոգ էր, պճացավ ավտոյում, երեխեքը մնացել սոված,
Եմեծեր էլի մի քիչ հասկանում էին, փոքր անդատ ասում էր, տատի հաց եմ ուզում, տատի հաց եմ ուզում, որ եղած հացը կիսում էին, ինքը փոքր մի քիչ շատ էր ուտում, եմեծերը ջղայնանում էին, ասում թող որ հերիքի, կարողա գիշերը մնանք ճանապարհին, ջուր չկա, ջուրը պրծած էր, այդ ռուսները դելի մարդիկ էին, էլի մի քիչ սովիստով էին, որ անցնում էին, խնդրում էին, ջուր էին տալիս. Այդտենց այդ գիշերը եկանք ու գիշերն էլ հասանք, ճանապարհին չմնացինք մենք. Գիշերը եկանք, հասանք Գորիս, նա գրանցվեցի երեխեքի հետ ու միանգամից եկանք Հրազդան։ Այդ Գորիսի աշխատողներից մեկը, որ իմացավ մեր պատմությունը, ասաց, ես ձեզ չեմ թող, որ գնաք, գիշերը մնացեք մեր տունը, ես ձեզ կտանեմ տուն, գիշերը մնացեք, ասաց, չէ, չի լինի, առանց այն էլ մայրը արդեն 7 ամիս է, երեխեքին չի տեսել, սպասում անհամբեր, մի օր էլ մնանք ստեղ, չի լինի, գիշերը ժամը 2-ն անց արդեն եկանք, հասանք Հրազդան։ Ես ուզում եմ լսել հաղորդի վերջին համայնքապետին, Նվեր Մարտիրոսյանի հետ ենք զրույց ունեցել։ Վերջին պատերազմի ժամանակ ասեմ, որ երևի միակ գյուղն էինք, որ պայթունում մարդուն էինք, որովհետև ցակը հանավոր կտահամը կազմակերպել են։ Ասենք գյուղացիները սաղ միասին ենք դուրս եկել, սաղ միասին ոչ մեկը, ինքն էլ դուրս չի եկել, սաղ միասին դուրս ենք եկել, մեկը Ստեփանակերտ, երկու սաղ միասին Ստեփանակերտ սպասել, երկու ուրից էլ սաղ միասին դուրս եկել։ Եղել է, որ սպաս ժողովրդին ասել են, որ առանց բեզին դուրս չգաք, ասենք քիչ բեզինով։ Այնքան են սպասել, որ մարդուն բեզին են դրել, մինչև Ստեփանակերտ հասնեմ։ Հետո երկու օր նույնպես այնքան սպասել, որ նույնպես այնքան են դրել, որ մինչև Հայաստան եկել են։ Չեն թողել ոչ մեկը գյուղից դուրս գա։ Ես եմ ասել, որ գյուղից դուրս եկող չի լինի, մինչև ձեր բեզին հարցերը չլուծեն։ Ու սաղել լսել են, որ իր համար սաղել չունեն։ Ճիշտն ասած, այդ պանիկային չենք մանաղել, սառնասրտորեն սաղ կազմակերպել ենք ոնց պետք է։ Վրեժ երեխոցի մամային էլի ավտոն ճարել, այդ ավտոյով դեռ ապրող Ստեփանակերտ, այդ Ստեփանակերտից ինձ ավտո է եղել, թո Ստեփանակերտ էր ավտոն։ Իր բարեկամները այդ ավտոյը տահանել են։ Կոնկրետ գյուղում նա չի ընկել, ու բայց սաղ էս գյուղի ճանապարհների բանին սաղ վնդակոգություններ։ Կներեք, կարծես թե, ներեցություն եմ խնդրում, բացառիկ դեպքերից մեկն է, երբ որ տեղական իշխանության մարմնի ներկայացուցիչը գործել է կազմակերպված և ըստ էության բոլոր նաև համագյուղացիները համակարծիքներով իր հետ կարողացել են։ Դա նշանակում է, որ նա ժամանակի ընթացքում վաստակել է այդ հարգանքը, որ որևէ մեկը գյուղում խոսքից չի անցել համայնքապետին։ Իսկ դա ձեզ տալիս էր ապահովության զգացում ամբողջ տեղափոխության ընթացքում։ Ճիշտ է, Տիկին Ռոմելա, տեսակով հրամանատար եք, բայց վախեր առաջանում էր, որ բավոր տեղ չհասնենք, բավոր խնդիրներ առաջանան։ Չէ, դες չէի վախենում, ուղղակի այդ համայնքի ղեկավարը, ես որ դիմեցի իրան, ասացի, բա որ մեր ավտոն Ստեփանակերտա, ես ոնց պիտի գնամ երեխեքի հետ, ասաց, դե հաշված է, գյուղում, ասենք 30 ավտոյա, 150 բնակիչ, բոլորը միասին չի լինի, բայց ավտոներում տեղ կան, էլի, մի երեխեն մի ավտոյում, մյուսը մի ուրիշ ավտոյում, ասացի, չէ, ես տենց համաձայն չեմ, ես երեխեքից առանձին չեմ գնա, կարողա մի ավտոյա առաջ ընկնեի, մեկը հետև մնա, հետ մնա, ես իմ փչանա, բան, ես չեմ ուզի, ավելի լավ է այն մեծ մեքենաներ կան բեռնատար, ես դրանով երեխեքի հետ պլաշի տակ եմ, պլաշկցած, պլաշի տակ գնա, բայց առանց երեխեքը սաղ պետի ինձ հետ լինեն։ Դուք հիշում եք մեր բոլորի, ես հասկանում եմ, որ մենք աշխատում ենք վատը մոռանալ, որպեսզի կարողանանք ճիշտ ձևով ապրել, շահունակել, չլինել անընդհատ այսպիսի ահաբեկված վիճակում, բայց հիշում եք, չէ՞ մեզ բոլորիս, հիշում եք ինչքան ենք խոսել իրար հետ, որքան ենք զանգել, իմացել, որ մեկիս ընկերը, բարեկամը, ազգականը, որտեղ մեր տագնապը, հիշում ենք, չէ՞։ Ես չեմ կարողանում պատկերացնել, այս մարդիկ ինչպես են անցել այդպիսի դաժան 21-րդ դարում գաղթի միջով, ու դեռ տեսնում ենք սթափ մտածելակերպ ունի Արամյան, որովհետև եթե ուշադիր լինենք Արցախում, երբ որ հարցնում ես ամուսինդ ինչ մասնագիտություն է ունեցել, բոլորը զինվորական են եղել, իսկ կանայք եւ մայրերը պատրաստ են եղել, որ պետք է թիկունքում պաշտպանեն երեխաներին, եւ դրա համար այդ վախը երբեք չի եղել։ Երբ որ ես առաջին անգամ Արցախում եղա շատ տարիներ առաջ, ցանկացած արցախցի գիտեր, որ ձմռանը ապահով է, բայց ամռանը ամեն վարկյան պատերազմը սպասելի է, եւ մարդիկ իրենք այդպես կոփված ու հզոր ապրել են, եւ ես շնորհակալ եմ ձեզ, որ 30 տարիներ ես ապահով եմ ապրել Հայաստանում, մեր զինվորը եւ արցախցին պաշտպանել են մեզ, շնորհակալ եմ ձեզ։
Հիմա ես ուզում եի իմանալ ձեր կյանքը Հայաստանում, ինքը ինչ որ ձևով կանոնակարգված է, ձեր կենցաղը, կեցությունը, ինչպես եք ապրում, ինչ ձևով պետությունն է ձեզ աջակցել, դուք եք ինչ որ աշխատանք գտել։ Նախ որտեղ եք ապրում։ Ապրում ենք Հերանցստանը։ Ու երեխա հայրիկենց հետ չեք, չէ՞, բայց։ Չէ, իրաց տունն է, օդեմ դիմացի ու առանձին ենք։ Ահա։ Երեխեքին զբաղվացնում եմ ամեն ձևով, երեխեքս Արցախում տղեկը սամբոյին չեմպիոն են, երկուսն էլ։ Ու իրանք զբաղվել են, այնտեղ կար համակարգչային տեխնոլոգիական, ՏՏ տեխնոլոգիական ծրագրեր, երկու տղեկը գնում էին։ Ու սովորում են համակարգչային ծրագրեր, ռոբոտաշինություն ավարտել էին, անցել են երկրորդ փուլը, դիզայներ եւ դիզայներ եւ մյուս տղեն համակարգչային ուզում էր սենց ասած հակերի բան սովորել, որ դառնա հակեր ծրագրավորում։ Արո, այո, ծրագրավորում էր սովորում ու էդի մնաց կիսատ, իսկ ճիշտ է, հիմա օնլայն շարունակում են, քանի որ մեր խումբը հիմա բանը տաշիրում են, իրանք այնտեղ են գործունեություն հիմա ձեռնարկել, չեն կարողանում գնան հեռավորության պատճառով երեխեքը օնլայն են անում։ Այո։ Հիմա երեխեքին տալիս եմ, քանի որ հրազդան չկա, սամբո, ջյուդո եմ տվել տղեկին, էլի համակարգչային ծրագրեր գնում են, էլի սովորում են, աղջիկներս, փոքր աղջիկս կարատեի եմ տվել, շախմատ, տղեկից մեկը էլի շախմատա գնում, չորրորդ է, որ մեր մոտ կարգեր չունեին, չորրորդ կարգն ա վերցրել, առաջի տեղն ա գրավել, չորրորդ կարգ ա ստացել տղես։ Դուք աշխատում եք։ Ես չեմ աշխատում, քանի որ իսկ աջակցությունները, այդ Տիկին Մանուկյանի երկրի հարցի մյուս մասը դրան է վերաբերում, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից։ Չէ, մի քիչ սենց բարթացավ, քանի որ ես բնիկ արցախցի եմ, ծնդականս Արցախից է, ուղղակի որ ստեղ ենք ապրել, 90-ական պատերազմից հետո տեղափոխվեցինք ընտանիքս, հայրական ընտանիքս տեղափոխվեց ստեղ, ես 16 տարեկանում ազնագիրս վերցրեցի ՀՀ-ից։ Հետո 17 տարեկանում տեղափոխվեցի Արցախ։ Մշտական խնդիրն է, գիտեք, որ այսօր սարսափելին այն է, որ մենք այդ տարական խնդիրը չենք կարողանում լուծել եւ կարծես թե դրանով փորձում ենք ձերբազատվել։ Հիմա գալի արցախցիների մասից, ովքեր որ ունեցել են այդ անձնագիրը, նախև առաջ օրինակ երկիրը լքելու, այստեղ հաշվառված լինելու, հետագայում երեխաների ուսման խնդիրներ լուծելու համար։ Բայց անգամ էլ հակառակն էին պնդում, կինը ծննդյան վկայականը Հայաստանից էր, բայց Արցախի անձնագիրն էր, ասում էին մենք ձեզ չենք կարող փախստականի կարգավիճակ տալ, որովհետև դուք Հայաստանի ծննդյան վկայականն եք։ Գիտեք, ձեր ուժեղությունը ուժա տալիս նույնիսկ մարդկանց, ովքեր իրենց շատ թույլ են զգում, չապրելով են ամբողջ դժվարությունները, որոնք դուք եք ապրել։ Ես շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և շնորհակալ եմ ձեր տեսակը մեզ այս երեկո ներկայացնելու ու մեզ թույլ տալու ճանաչելու ձեր տեսակին։ Եթե թույլ կտաք նաև մեր գործընկերների, հավատարիմ գործընկերների կողմից ու կիսաբաց լուսամուտների անունից, ես ձեզ նվերների փաթեթներ ունեմ, որոնք գիտեմ թեթևացնելու են մի քիչ կենցաղային հոգսը։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Մելոգրանո մակարոնները պատրաստվում են բարձր կարգի ծորենի ալյուրից առանց սննդային հավելումների և գունավորիչների։ Շնորհակալություն եմ հայտնում Iceberg ընկերությանը, որը սպարողին հայտնի է սառը թեյի, սուրճի և հյութերի տեսականիով։ Թարմ մրգերից ու վիտամիններով հարուստ հատապտուղներից պատրաստված հյութերն ունեն յուրահատուկ բնական համ և որակ Iceberg։ Շնորհակալություն եմ հայտնում Ecoform ընկերությանը իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող մակրող և ախտահանող միջոցներ։ Անցյալ տարի Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Շնորհակալություն եմ հայտնում հայկական արտադրության Հայասաթեերին, որը սպարողին է առաջարկում 4 տեսակի ուրցի, նանայի դաղցի և փունչ տեսակի թեյեր։ Հայաստանի բարձրադիր վայրերից հավաքված բնական ճանապարհով չորացրած թեյ Հայասա։
Շնորհակալություն եք հայտնում Նարեկ եւ Վահեմ Օֆսիսյան եղբայրներին։ Նրանք շուկայում հայտնի են տեղական բարձրորակ մսամթեր կարտադրող Գետամեջի թռչնաֆաբրիկա անվանմամբ։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի եւ խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ եւ պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից ու Գետամեջ ֆիրմային խանութներից։ Գետամեջի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։